Փառք Աստծուն, Փառք Տեր Հիսուս Քրիստոսին, իր կենթանի ներկայության եւ կենթանի խոսքի համար։ Այսօրվա խոսքը, որ ես ձեզ հետ պիտի կիսվեմ, այսպես եմ վերնագրել. Աստծո խոսքը կենթանի եւ հզոր, զորավոր։ Իհարկե այս թեմայի հիմք հանդիսացել է Աստվածաշնչից Եբրայեցի 4-րդ գլուխ 12-13 համարների խոսքը։ Կուզեմ ձեզ համար կարդամ եւ իմ միտքը շարադրեմ։ Որովհետեւ Եբրայեցի 4-րդ գլուխ 12-13 համարները։ Որովհետեւ Աստծո խոսքը կենթանի է եւ զորավոր, եւ ամեն երկսայրի սուրից ավելի կտրուկ է, եւ թափանցում է մինչև շունչի եւ ոգու եւ հոդվածների եւ ծուծի բաժանվելը, եւ քննող է սրտի մտքերը եւ խորհուրդները, եւ չկա մի արարած աներևույթ նրա երեսից, բայց ամենն էլ մերկ եւ բաց է նրա աչքերի առաջին, որի հետ է մեր բանը։ Ուրեմն տեսնում ենք վկայությունը Աստվածաշնչի, որ ինչպես է վկայված Աստծո խոսքի մասին, երկու կարևոր բան է նշում՝ կենթանի եւ զորավոր։ Սրանք ամեն մեկը իրար, ասած ասած, տարբերություն ունեն։ Իհարկե նախ մենք գիտենք, որ Աստված մարդկության հետ խոսել է եւ այն ինչ որ կամեցել է, որ հայտնի, ճանաչեցնի այդ ճշմարտությունները նա ներկայացրել է իր ծառաների միջոցով, Սուրբ Գիրքը ասում է Սուրբ Հոգուց շարժված խոսեցին Աստծո սուրբ մարդիկ, բայց նաև Աստված կամեցել է, որպեսզի դրանք ոչ թե միայն այդ սերնդի համար լինի, այդ սերնդի համար գործող մարգարեների բերանով եղավ, բայց դա լինի համամարտկային, որովհետև այն ինչ որ Աստված խոսում է մարդկանց համար, մարդկանց հետ, դա ժամանակային միայն չի, որ այդ ժամանակի մարդկանց համար է եւ վերջ։ Այո, շատ ճշմարտություններ կան, որ բոլոր ժամանակների մարդկանց համար է, բոլոր մարդկանց համար է, դրա համար Աստված նաև այդ բանավոր խոսքը նաև գրավոր ձևակերպում է տալիս, որպեսզի գրավոր ձևակերպվի եւ դա փոխանցվի սերնդե սերունդ։ Եվ Աստծո խոսքը ներկայացված է Աստվածաշնչով։ Աստվածաշունչը, այո, ներկայացնում է Աստծո խոսքը, այն ինչ որ Աստված կամեցել է մեզ հետ խոսել, եւ ամփոփված է այն ավետարանով, վերջնական իր ամփոփումը գտել է ավետարանով։ Եվ ինչպես կարդացինք, այսպիսի վկայություն տրվեց Աստծո խոսքի մասին։ Այս խոսքը, այս ինֆորմացիան, որտեղ սա ինֆորմացիա է, տեղեկատվություն է, որ մենք տեղեկություն ենք ստանում։ Աստված տեղեկացնում է մեզ, խոսում է մեզ հետ, եւ տեսնում ենք, որ զանազան ու բազմատեսակ թեմաներ են շփվում։ Ճիշտ է, կան կարևոր, գլխավոր, կան նաև ինչ որտեղ երկրորդական, բայց չենք ասում ոչ կարևոր, բայց ամենայն դեպս տարբեր տեսակ։ Եվ այս խոսքը, Աստվածաշնչի Աստծո խոսքը բնութագրեց որպես կենթանի խոսք։ Ինչ է սա նշանակում։ Խոսքը կենթանի։ Այսինքն մի խոսք, որը ամեն ժամանակ բոլոր մարդկանց, բոլոր ժամանակներում ապրող մարդկանց համար, բոլոր վիճակներում լինող մարդկանց համար, այս խոսքը իր, ասենց ասած, պահանջարկը ունի։ Այն կարգի խոսք է, որ այս խոսքը երբեք չի հնանում, դառնում ժամանակավրեպ, ժամանակից դուրս։ Այս խոսքը ամեն ժամանակ, ասենց ասած, ժամանակակից խոսք է։ Ժամանակի պահանջի համապատասխան խոսք է։ Ասենց ասեմ, դա երբեք չի կորցնում իր ուժը, իր կարևորության աստիճանը։ Չի լինում, որ ժամանակներ փոխվեն, օրինակ մարդկություն փոխվի, իրավիճակներ փոխվեն եւ լինի, որ այլևս պետք չի այդ խոսքը, օրինակ, ասեն, հնացել է եւ այս իրավիճակների վրա այլևս չի ազդում եւ դրանք այս իրավիճակների վրա չի գործածվում։ Ոչ, Աստծո խոսքը մշտապես միշտ ամբողջ մարդկության համար, ընդ որում հավիտենական սա խոսք է, ես ասեմ, այո, օգտագործվելի է։ Այսինքն մարդու կյանքը, մարդու հետ պատարված բաները պահանջարկ են առաջացնում դեպի Աստծո խոսքը։
իր խնդիրները, իր դժվարությունները, իր ապագայի հետ կապված հարցերը, ծածկված անհայտ բաների իմացության հետ կապված հարցերը, սրանք բոլորը բերում են դեպի Աստծո խոսք, որ մարդը դիմի եւ այնտեղից ստանա, դիմի եւ օգտագործի իր հաջողությունները, իր չարիքների իմանալը, իր վտանգները, սխալ ճանապարհները ճանաչելը, այս բոլորը, որ մարդու կյանքի հետ է կապված, սրանք անպայման մարդուն ստիպել են տալիս, որ մարդը դիմի Աստծո խոսքին։ Իհարկե, եթե մարդը իրոք ճշմարտապես վարվում է, այսպես ասեմ, ճշմարտությամբ է վարվում, այն նկատի ունեմ, որ ինքը օրինակ խաբված չի այս աշխարհի մեջ եղած սուտ ու դատարկ ցանկություններով։ Հաճախ տեսնում ենք, հիմա մենք խոսում ենք Աստծո խոսքի արդի լինելու մասին, ժամանակակից լինելու համար, չհնացած լինելու մասին, չէ՞ այսպես։ Բայց շատերի համար տեսնում ես ոչ գործածվում է, ոչ օգտագործվում է, ոչ իրենց կյանքի առաջնորդությունն է, ոչ իրենց հարցերի համար դիմում են այդ խոսքին, որ պատասխան ստանան այնտեղից։ Դա չի նշանակում, ուշադիր եղեք, ընդունելությունը չի նշանակում, չի դեռ որոշում պիտանի է, թե ոչ պիտանի է, գործածական է, թե ոչ գործածական է։ Եթե ամբողջ աշխարհն էր, օրինակ եմ ասում, չհավատա Քրիստոսի ավետարանին կամ Քրիստոսին, դա չի նշանակում դա պետք չի մարդկությանը։ Շատերը այսօր օրինակ որպես հնացած խոսք, իրենց համար ոչ կարևոր եւ ոչ օգտավետ խոսք դրել են իրենց կյանքից դուրս, չէ՞, Աստվածաշնչի խոսքը, Աստծո խոսքը։ Բայց դա չի նշանակում Աստծո խոսքը կենթանի չի, գործածման անհրաժեշտություն չկա։ Դա իրանց խելքից է, հասկացողությունից է, անխելքությունից է, կգա ժամանակ, որ կապացուցվի, որ ամեն մարդ սուտ, ինչպես գրված է, Աստված ճշմարիտ, այսինքն եթե մարդը մտածում է, օրինակ, այս օրերի մեջ իր համար ճանապարհ է գծում, էսա լավ, այնա լավ, այսպես վարվեմ, այնպես վարվեմ, իր կյանքի համար կարծես թե բարի բաներ է փնտրում ու որոշում ու դա անում է ոչ Աստվածաշնչի Աստծո խոսքով, կգա ժամանակ կապացի, որ ինքը սխալված էր, որ դա ոչ թե իր համար բարիք է, օրհնություն է, հաջողություն բերող ճանապարհ է, գուցե ժամանակավոր ինչ-որ խաբկանք ստեղծում է, բայց հակառակ դա հենց չարիք է իր համար։ Կապացուցի, որ ինքը պետք էր, հենց իր լավի համար, իր բարի համար, ապագայի համար պետք է իրոք այդ կենթանի խոսքից օգտվեր, որ իր համար լավ լիներ։ Եվ նույն խոսքը իրան կդատի։ Եվ նորից ցույց կտա, որ այդ խոսքը գործածվող է, կենթանի է, մեռած չի, հենց դատաստան անելով նաև այդ խոսքի համաձայն։ Ուրեմն Տերը օրհնի մեզ, ժողովուրդ ջան, իրականությունը սա է, որ իրոք երբեք ոչ մի ժամանակում չի հնացել։ Ադամից սկսած մինչև վերջի մարդը, իրականության մեջ որ ճշմարտությամբ տեսնենք, դրա գործածման կարիք ունի։ Եվ դա է հաջողությունը, օրհնությունը, ճշմարիտ ճանաչողությունը, դրանով է լինում։ Ժամանակների մեջ ազգեր են, ասենք, անգամ համակարգ է եղել պետություններ, օրինակ Սովետը, դուք գիտեք։ Հենց այդ ծրագիրն էր դրելի ժողովրդի համար, որպես թե այդ խոսքը մի, ասենք ասած, սխալ կամ անպիտան, անպետ մի բան աշխատանք էր տանում, որ իր ժողովրդի միջից դուրս բերվեր։ Հատուկ, օրինակ ես երբ որ ասենք համալսարանում սովորում էի, հատուկ թվաներ կար, ասենք ասած դասընթաց էր մշակված, կոչվում էր գիտական աթեիզմ։ Իբր թե աթեիզմ նշանակում է անաստվածություն։ Այդ ամբողջ բանը, այդ մշակված ծրագիրը նպատակ ուներ ուսանողներին անաստվածության մեջ տանել եւ ցույց տալ, որ իրականության մեջ իբր թե այս խոսքը հեքիաթ է, անճշտություն է, ասենց ասած ժամանակից անցած է, մեզ համար պետք չի եւ անգամ ծրագիր են դրել, որ 20-րդ դարի վերջում արդեն պիտի սովետի մեջ մի հատ հավատացյալ էլ անգամ չլիներ։ Բայց ինչ կատարվեց, մենք տեսնում ենք, սենց է, մարդը կարիք ունի եւ այդ կարիքը անպայման բերում է դեպի Աստված։ Հավատացյալները կային այն ժամանակ թեկուզ հալածվում էին, հիմա էլ կան եւ ավելի շատացել են, բայց սովետը քանդվեց, փլվեց, գնաց։ Այսինքն Աստծո խոսքի կարիքը, որ դա իրոք կենթանի խոսք է, դա մեռած խոսք չի, օգտագործվելի խոսք է, մնաց, ապացուցվեց, բայց դրա հակառակությունը քանդվեց։ Մի ժամանակ Հերովդեսն էր Սուրբ Գիրքը ներկայացնում է, չէ՞։ Հենց այդ գործն էր կատարում, որ դրա դեմը կանգնի, որ չտարածվի եւ
տիրոջ ծառաներին էր անգամ սպանում, բայց նա մեռավ գնաց, ավետարանի խոսքը տարածվում է եւ մինչեւ հիմա տարածվում է։ Այդ տարածումը ցույց է տալիս նորից վկայությունա, որ դրա կարիքը կա։ Այսպես է։ Այսինքն գործածվող եւ կենթանի դա։ Մարդու համար անհրաժեշտ եւ պիտանի կարևոր խոսք է, այսպես է։ Եվ սրա համար ասենք տեսնում ենք, որ Սուրբ Գիրքը իրոք մնացած գրքերից տարբերվում է։ Լիքը գրքեր կան, որ ժամանակի մեջ մարդկության համար գրվել են, բայց մարդիկ կան, որ ընդհանրապես այդ գրքերից ոչ իրանց պետքա, ոչ օգտվում են, ոչ կարիք առաջանում, անգամ կրոնական գրքեր կան, որ ժամանակի մեջ գրվել են, ներկայացվել են, հետո ժամանակները փոխվել է, տեսե ապացուցվել է, որ այդ պահանջները, որ այդ գրքում գրված են, այլ իրականության մեջ աբսուրդ են, ասենց ասած, անիմաստ պահանջներ են։ Օրինակ կրոն կա, որ մեղքը համարում գրագիտությունը։ Եվ հիմա եթե դնես այդպես վարվես, նախ դա ճշմարտություն չէ, դա ասենց ասած մենք մեղքի սահմանումը գիտենք, դա անիրավություն չի, որ դու որևէ մեկի իրավունքն ես խախտում, օրինակ գիր իմանալով, կարդալ իմանալով, գրել կարդալով եւ զարգանալով, դա անիրավություն չի, բայց համենայն դեպս այդպես դրված է։ Եվ դրա համար ինչ է, տեսնում ես, ժամանակի մեջ, որ այսօր եկել է այն պահ, որ շատ կարևորված է այդ հարցը եւ արդարացի կարևորված է, որ մարդը գրագետ լինի, իմանա եւ այլը, այսօր այդ պահանջարկը կա։ Տեսնում ես, այս պահանջը օրինակի համար սուտ դուրս եկավ, սխալ դուրս եկավ։ Արդեն կարելի ասել այդ խոսքը դառավ մեռած խոսք։ Մարդիկ դա չեն կիրառում իրանց կյանքից, որովհետեւ դա ճիշտ չի, սխալ է։ Բայց Տիրոջ խոսքը մի քանի հազարամյակների պատմություն ունի, մարդկությունը ինչպես էլ փոխվի, այդ խոսքի կարևորության արժեքը չի փոխվելու։ Միշտ կարևոր է, միշտ անհրաժեշտ է, ինչից է դա գալիս, որովհետև Աստված խոսել է ոչ թե ուղղակի ձևական ինչ-որ կրոնական սահմանափակումներ, ձևեր, ծեսեր եւ այլը դա է դրել, չէ, Աստծո խոսքը կապված է մեր կյանքի հետ, մարդու կյանքի հետ։ Մենք լավ ենք սահմանել, շատերը կրթված եք, օրինակ Աստվածաշունչ թեմա մենք ունենք, չէ, վարդապետական մեր դասագրքում, որ ներկայացված է, չէ, որ ինչ է դա, Աստվածաշունչը։ Աստվածաշունչը Աստծո խոսքն ու միտքն է մարդկանց բառերով։ Եվ այն ամփոփված է ինչ ավետարանով։ Այն կատարյալ գործ է, որտեղ որ ինչն է շոշափած, մարդու բոլոր կարիքները, զգացողությունները, կարելի ասել ապրումները, իր հետ պատահող բաները, գալիքում ինչեր կարող են պատահել, այս ամեն ինչը շոշափված են, կյանքից է այդ խոսքը։ Եթե կյանքից է չի կտրված, դու երբ որ ապրում ես այդ կյանքում, բնականաբար այդ խոսքը պիտի քեզ առաջնորդի, այդ խոսքի կարիքը, գործածելու, օգտագործելու կարիքը անպայման առաջանում է։ Այդպես է։ Եվ նաև տեսնում ենք Սուրբ Գիրքը ինքը ինչ է վկայում, որ Աստվածաշունչը իրոք մարդու հաջողության անփոխարինելի գիրքն է։ Եթե մարդը ուզում է իր կյանքում հավիտենական հաջողություններ ունենա, անգամ երկրի մեջ հաջողություններ ունենա իր երկրի ապրած կյանքում, երանի այն մարդուն, որ հենց իր համար հաջողության ճանապարհ առաջնորդություն Աստվածաշունչն է վերցրել։ Եվ կուզեմ կարդամ օրինակ ձեզ համար Սաղմոսից մեկը, առաջի Սաղմոսը։ Եթե հիշում եք, այսպես է ասում. Երանելի այն մարդը, որ ամբարիշտների խորհրդի մեջ չի գնում եւ մեղավորների ճանապարհի մեջ չի կանգնում, եւ ծաղր անողների աթոռի վրա չի նստում։ Այն նրա կամքը Տիրոջ օրենքի մեջ է եւ ցերեկ ու գիշեր նրա օրենքների վրա է մտածում։ Եվ նա ջրերի գնացքում տնկված ծառի պես է, որ իր պտուղը տալիս է իր ժամանակին եւ նրա տերևը չի թափվում եւ ամեն ինչ որ անում է հաջողվում է նրան։ Այսպես չեն ամբարիշտները, այլ ինչպես դարմանի մղեղ, որ քամին ցրիվ է տալիս։ Սրա համար ամբարիշտները չեն կանգնի դատաստանի մեջ, ոչ մեղավորները արդարների ժողովի մեջ, որտեղ Տերը ճանաչում է արդարների ճանապարհը, բայց ամբարիշտների ճանապարհը կկորչի։ Ուշադրություն դարձեցիք, ներկայացվեց սա, երանի այն մարդուն, որ իր ուշադրությունը Աստծո օրենքի վրա է, Աստծո կամքի խոսքի վրա է, եւ մտածում է գիշեր ցերեկ դրա վրա ու այդպես անում։ Եվ խոսում է, այս մարդը նման է միշտ պտուղ տվող ջրերի գնացքի մոտ տնկված ծառին։ Բայց ամբարիշտը, որ չի հետևում, իր համար կարևոր չի Աստծո խոսքը, ոչ կարևոր է դառել,
նա հաջողություն չի ունենալու, ասում է։ Նրան դատաստան է սպասում։ Իրոք, Սուրբ Գիրքը պատահական չի ասում, որ Հռոմեացիս 12:3-ում, որ ասում է Աստծո կամքը բարի, հաճելի եւ կատարյալ է։ Եթե մեզ համար բարի է պետք եւ հաճելի կյանք եւ կատարյալ խոսք է պետք, դա Աստծո խոսքն է, Աստծո կամքն է։ Այդպես է։ Եվ անգամ տեսել ենք, որ իրականության մեջ Աստծո խոսքը մարդկանց ազգերի ժամանակաշրջանների առաջադիմության պատճառ է դարձել։ Մարդիկ գիրու գրականություն շատ ազգեր չեն ունեցել, Աստվածաշնչի Աստծո խոսքի պատճառով իրանց համար գիրու գրականություն են ստեղծվել Աստծո օգնությամբ, օրհնությամբ։ Մի պատմություն կա, որ հաճախ պատվել, ասում մի եվրոպացի, երբ որ իջնում է, ասենք, ճանապարհորդում է Աֆրիկայում, տեսնում է մի սևամորթ մարդ մի քարի վրա նստած Աստվածաշունչը, Աստծո խոսքը կարդում եւ ասում է, որ սենց կարծես թե առամարանքով, որ այդ գիրքը արդեն շուտվանից Եվրոպայում հետամնացություն է համարվում եւ չի ընթերցվում, դրան չեն հետևում։ Ինչ ես դրեք կարդում։ Այդ սևամորթն էլ ասում է, այս քարը տեսնում ես, այս քարի վրա թիվ ասում, այսքան մարդ ենք, սպանե կերե։ Եթե այս գիրքը չլներ, հիմա քեզ էլ էին կերել։ Այսինքն Աստծո խոսքը, այո, հենց այն իրոք կարիքն է, որ մարդը քաղաքակիր դառնա, բարի եւ ողորմած։ Ամենայն դեպս էսա, որ իրոք կենթանի խոսք է։ Նա իր կարևորությունն ու արժեքը երբեք չի կորցնում ժամանակի մեջ, իրավիճակների մեջ երբեք։ Հաջորդ կարևոր բանը, որ ասենք նշվեց այդտեղ, հզոր ասում է, զորավոր է, չէ՞, այդպես ներկայացվեց։ Որտեւ Աստծո խոսքը կենթանի է եւ զորավոր եւ ասում է ամեն երկսայրի սուրից ավելի կտրող։ Սուրը կտրելու կարողություն ունի, չէ՞։ Ասում է դրանից էլ ավելի սուր։ Բայց ինչը նկատի ունի։ Ասում է, որ կարող է կտրել, թափանցել այնպիսի տեղեր, որ մարդը իր մտքով, աչքով, տրամաբանությունով, վերլուծությունով, իր գիտահետազոտական ինստիտուտներով, ես իմ մեծ գիտնականներով այդ տեղերին չի կարող հասնել, այդ հարցերի մասին բացատրություն չի կարող տալ, այդ հարցերի լուծման մասին չի կարող խոսել, դրանք անհայտ են մարդու համար, անհնարին է, որ մարդը դրանցից ինֆորմացված ու տեղեկացված լինի, դրանք անհայտ մութ բաներ են մարդու համար, ասում եմ, Աստծո խոսքը ամեն տեղ է թափանցում, այսինքն կտրելու կարողությունը էս է, ոնց որ կտրի, բացի եւ մարդու առաջ դնի այն, որ մարդուց ծածկված ու անհայտ էր։ Իրոք հզոր խոսք է։ Գիտեք ինչ, մարդկությունը ասենք ժամանակի մեջ իր խոսքը մշակել է, շատ բաներ մշակել է, օրինակ գիտություն է ստեղծել եւ դրա մեջ առաջադիմել է, բայց միևնույնն է, բոլոր ժամանակներում երբեք չես կարող ասես, որ որևէ բնագավառում, որևէ հարցում մարդը հասել է կատարյալ գիտության, որ այդ բնագավառում էլ հարց չկա, ամեն հարցերի պատասխանել է, ամեն խնդիրները լուծված են, դրա հետ կապված ամեն ծածուկ ու մութ բաները իրեն հայտնի է, տեղյակ է, կարողացել է հասնել, այդպիսի բան չկա։ Շատ բաներ կան, որ երբեք մարդը անգամ իր կարողություններով չի կարող հասնել, եթե ֆիզիկական բաներ կան, որոշ հասնում է, բայց էլի սահմանափակ է, բայց հոգևոր բաներ կար, չի կարող իմանալ։ Դա արի մարդ իմացի, դժոխք, դրախտ, հավիտենական կյանք, երկնքի արքայություն, չէ՞, որտեղից իմանա առանց Աստծո գրքի, Աստծո հոգու, չի կարող իմանալ, այդպես է, և ստեղ խոսում է Աստծո խոսքի, սենց ասած, մի կարևոր կողմի մասին, որ նրանով բացահայտվում է ամեն մարդու կյանքի համար կարևոր ինֆորմացիաները, չկա մի հարց, որ մարդու կյանքի հետ կապված կարևոր է և այնտեղ չբացահայտվի, ոնց որ ասած, այդ խոսքը կարող է թափանցել, հայտնի անել, լուսաբանել ու մարդու առաջ պարզ դնել, որ մարդը հասկանա, որ մարդը չէր կարող ուրիշ կերպ որևէ մի ձևով դրան հասնել, ընդունակ չէր։ Եվ հետաքրքիր ասում է, նրանով կարողանում ես իմանալ նաև ինչը, նախ ասում է, որովհետև երկսայրի սուրից կտրուկ է, թափանցում է մինչև շունչի, ոգու և հոդվածների և ծուծի բաժանվելը և քննող է սրտի մտքերն ու խորհուրդները։ Այս խոսքը երևի որ ասում է ծուծի հոդվածների բաժանվելը,
երևի ժողովրդի մեջ անցել է բանից, Աստվածաշնչից ես մտածում եմ, որովհետև շատ հաճախ մեկին, որ ասում են լավ գիտենք, մինչև վերջ գիտենք, ամեն ինչով գիտենք, ասում են ուղն ու ծուծը գիտենք, կարող է լսած լինենք, չէ՞։ Երևի սենց է, ստեղից է անցել, իսկ մտածում եմ, բայց ամենատիպս էսա լրիվ, կատարյալ, ամբողջական, համակարգված, անթերի վերջնական որևէ հարցի մասին, կյանքի հետ կապված հարցի մասին լուծում, վերլուծություն, ներկայացում տալիս է Աստծո խոսքը։ Ուրիշ ոչ մի խոսք։ Անկամ մարդը կարող խաբված լինի, հենց ասում է, իր սրտից, չէ՞, բայց Աստծո խոսքն է կարողանում իրականության մեջ Աստծո խոսքով հասկացվի, գիտակցվի, մարդու սիրտը իրեն խաբում է, թե չի խաբում, ասում է, սրտում է, քննում է ինչը սրտի խորհուրդները։ Երբ որ Երեմիայի 17:9-ն են կարդում, տեսնում ենք, ասում է, ամենից խորամանկ ու ամենից խաբեպայա ինչը մարդու սիրտը։ Այսինքն մարդը կարա իր սրտում հենց իրեն էլ խաբի, ինքն էլ չզգա, չտեսնի, որ ինքը խաբված է իր սրտից ու գնա չարիք ու դժվարության մեջ գնա։ Թե ժամանակավոր, թե հավիտենական անգամ, սենց ասեմ։ Բայց ինչն է մարդուն հնարավորություն տալիս իրականություն տեսնել, հենց իր իրականությունը, իր անգամ ուրիշի սրտի միջինը տեսնելու հասկանալ, ասում է Աստծո խոսք, բայց ասում է հենց շարունակության մեջ ասում է, բայց Աստված կարողանում քննում է եւ ամեն մեկին էլ ինչ անում, վարսահատույց է լինում իրենց, ասենք, գործերի համեմատ, այսինքն Աստված գիտի մեր սրտերը, ոչ մեկ չի կարող խաբել։ Բայց Աստված նաեւ իր խոսքով է դա բացահայտում, այսպես ասեմ։ Ոչ միայն գիտի, այլ բացահայտում է, որ մենք էլ շատ բաներից այո, հենց տեղյակ լինենք։ Եվ դա կատարյալ խոսք է։ Այսպես է։ Եվ որ ասենք ուշադրություն ենք դարձնում Տիրոջ խոսքից, հենց կուզեմ կարդամ առաջի Կորինթացին թուղթը 2-րդ գլխից, որ ներկայացվում է, որ իրոք Տիրոջ խոսքով ամեն բան հասկացվում ու ճանաչվում է եւ մեզ համար մեծ հաջողություն ու օրհնություն է, որ այդ խոսքը ունենք։ Բայց նաեւ խոսում է սրա մասին։ Այս խոսքը ծածկված խոսք է։ Այսինքն խոսք, որը հասկանալու համար բացատրող է քեզ պետք։ Ներկայացնող, բացող, հայտնող, լուսավորող է պետք։ Շատերը Սուրբ Գիրքը կարդում են ու չեն էլ հասկանում։ Որովհետև Սուրբ Գրքի հեղինակը պիտի մասնակցի եւ պիտի կամենա բացել այն, ինչ որ քեզ անհրաժեշտ է։ Հակառակ դեպքում գուցե շատ անհավատներ Սուրբ Գրքից շատ գաղտնիքներ կգտնեին, կհասկանային ու չարաչար կօգտագործեին։ Տեղ կա օրինակի համար, հիշում եք Բաղամի ու Բաղակի պատմությունը։ Հոգևոր մարդ էր, Աստծո մարդ էր, երբ որ ընկավ վիճակից, նա Բաղակին, այդ թագավորին ճշմարտություններ, ոնց որ ասած, տեղեկացրեց, վտանգավոր, որ Բաղակը տեղյակ չէր։ Եվ որ Բաղակը տեղյակ եղավ, այդ ասածով վարվեց ու Աստծո ժողովրդին մեծ վնաս տվեց։ Հիշում եք։ Աստծուց կտրել տվեց եւ հարված բերեց։ Դրա համար ինչ որտեղ նաեւ այո, Աստված հենց կարելի ասել ծածկոց է դրել շատ հարցերում եւ իր հոգին պիտի բացի հայտնի առաջնորդի, այնպես չի որ ամենքը կկարդան եւ կհասկանա եւ ամեն հարցը իրոք այդ կարգի, ինչպես ասում է, այդ զորավոր խոսքով իրանց համար པարզ կլինի։ Չէ, խոսքի հեղինակը պիտի առաջ տանի քեզ այդ խոսքերի մեջ։ Եվ կուզեմ կարդամ Առաջի Կորինթացից 2-րդ գլուխը, 2-րդ գլխից 7-ից 16 խոսքերը։ Ասում է, Պողոսը խոսում է իր խոսացած Աստծո իմաստության մասին, որ մենք Աստծո իմաստություն ենք խոսում եւ դա խաչյալ Քրիստոսի բանն է, այլ Աստծո ծածուկ իմաստությունն ենք խոսում խորհրդով, որ Աստված հայտնեց, հավիտենից առաջ սահմանեց նրան մեր փառքի համար, որ այս աշխարհի իշխաններից ոչով չճանաչեց, քանզի եթե ճանաչած լինեին, փառքի Տիրոջը չէին խաչի։ Այլ ինչպես գրված է, ինչ որ աչքը չտեսավ եւ ականջը չլսեց եւ մարդի սիրտը չընկավ, այն պատրաստեց Աստված իրեն սիրողների համար։ Բայց մեզ հայտնեց իր հոգով, որովհետեւ հոգին ամեն բան քննում է եւ Աստծո խորքն էլ, որովհետեւ մարդկանցից ով գիտի մարդի բաները, եթե ոչ մարդի հոգին, որ նրանում է։ Այնպես էլ Աստծո բաները ոչ ով չգիտի, եթե ոչ Աստծո հոգին։ Եվ մենք ոչ թե այս աշխարհի հոգին առանք, այլ այն հոգին, որ Աստվածանից է, որ ճանաչենք այն բաները, որ Աստվածանից տրվեցավ մեզ։
որն էլ խոսում ենք ոչ թե մարդկային իմաստության սովորած խոսքերով, այլ Սուրբ Հոգու սովորեցածներով, հոգևորները հոգևորների հետ համեմատելով։ Բայց շնչավոր մարդը Աստծո Հոգու բաները չի ընդունում, որտեղ նրանք հիմարություն են նրա համար, եւ չի կարող գիտենալ էլ, որովհետեւ հոգևոր կերպով են քննվում։ Բայց հոգևոր մարդը ամեն բան քննում է եւ ինքը ոչ ոքից չի քննվում, որովհետեւ ով գիտաց Տիրոջ միտքը, որ բան սովորեցնի նրան, բայց մենք Քրիստոսի միտքը ունենք։ Շնորհակալություն դարձեցիք։ Իրոք տեսնում ենք, որ Աստված կատարյալ խոսք է պատրաստել մարդու կյանքի հետ կապված ամեն հարցեր բացահայտող, ամեն խորություններ թափանցող, ամեն ծածուկ բաները հայտնի անող ցույց տվող, այսպիսի խոսք, հզոր այս խոսքը, որ սահման չունի, տուփիկ չունի, պատասխանելի հարցեր չունի, բայց ասում է, սա իր հոգով է Աստված բացում, հայտնում, ինչպես տեսանք, հետաքրքիր այս խոսքը նաև այն հզոր խոսքն է, որ Աստծուն է նաև քննել տալիս, որ դու կարողանում ես այս խոսքով բացահայտես քո համար ճշմարտությամբ ով է Աստված եւ նրա փառավոր մեծություններն ու ծրագրերը։ Եվ շարունակության մեջ էս ասեց, հոգևոր մարդը ամեն բան քննում է։ Ուշադրություն դարձնում եք խոսքը ինչ ասում, չի ասում որոշ բաներ։ Ամեն բան քննում է։ Որտեղից է այս ամեն բան քննելու կարողությունը։ Աստծո խոսքից, որ Աստծո հոգին նրան այդ ոնց որ ասած խոսքը հենց ունի իր մեջ այդ իմաստությունը, ինֆորմացիան, ամեն հարցի հետ կապված կարա քեզ բացահայտի, որ դու տեսնես, հասկանաս, քննես, եւ Աստծո հոգին էլ քեզ օգնում է, որպեսզի դու այո, հենց այդ խոսքով բացահայտես։ Եվ նաեւ վերջում էս ասես, չէ՞, բայց մենք ինչ Քրիստոսի միտքը ունենք։ Հասկանում եք, սա ինչ օրհնություն է։ Աստծո խոսքը հենց նույն Քրիստոսի միտքը։ Մտածել, ունենալ նույն մոտեցումները, նույն ընտրությունը, վերաբերմունքը, ինչպես Քրիստոս։ Սա մեծ օրհնություն է մեզ համար, փառք Աստծուն, որ իր խոսքի համար էս հզոր է եւ նաեւ այդ խոսքը մեզատրվել, որ մեզ հասանելի լինի, մեր իմաստությունը դառնա, մեր խելքը դառնա։ Եվ Եբրայեցի սխտի վերջի խոսքը, եթե հիշում եք, որ կարդացի, այսպիսին է, չէ՞, եւ նրա հետ է մեր գործը, չէ՞, մեր բանը։ Այսինքն այս իմանալով հանդերձ ուշադիր եղեք։ Եվ Եբրայեցի 4-րդ գլուխը կարդաք, կտեսնեք ինչ կոնտեքստից հետո, ինչ թեմայից հետո է հեղինակը այս մեջբերումը կատարում, որ Աստծո խոսքը այսպիսին է։ Կարող եք կարդալ, կտեսնեք, վերևում խոսում է այդտեղ 12-ից առաջ եղած 1-ից 12 համարներում, խոսում է այն անհավատության մասին, բերում է այն օրինակը, որ հրեաները անհավատություն արեցին եւ անապատում ընկան մեռան եւ խոստացված հանգիստը չմտան։ Եվ սրանից հետո ոնց որ հիմնավորում սա է բերում, այսինքն էսա նշանակում, որ մենք ուշադիր լինենք։ Մենք Աստծո խոսքի հետ, Աստծո հետ, իր խոսքի հետ գործ ունենք։ Եթե կեղծենք, եթե սուտ խոսենք, եթե ձև անենք, եթե ցուցադրենք, բայց իրականության մեջ այդպես չլինի, եթե անհավատություն անենք, բայց հավատքի կերպարանք ստանանք, վերջի վերջո այդ խոսքը քեզ բացահայտելու է։ Եվ այդ խոսքով էլ վերաբերմունք է լինելու։ Ոչ միայն Աստվածա տեսնելու, ես ձեզ ասեմ, այլ նաև տեսնելու են շատ Աստծո մարդիկ, որոնք այդ խոսքով առաջնորդվում են։ Իրանց համար կյանքի առաջնորդություն են դարձել, որտեղ հասկանում են, էդի իրանց կյանքի համար հենց դա է պետք, ուրիշ մեկ բան պետք չի։ Նրանք այդ խոսքով այդ մարդկանց տեսնելու են։ Ինչքան էլ կուզեն հավատացյալ իրանց ցույց տան, նորից եմ ասում, Աստված տեսնել է, որ իրանց եւ Աստծո ծառաները իրանց անհավատությունը։ Եվ այս զգուշացումից ելնելով ասում է, ձեր գործը նրա հետ է, այդ խոսքի հետ է։ Այսինքն ուղիղ լինենք, անկեղծ լինենք, առանց թաքցնելու, առանց ծածուկ գործելու, բացահայտվելու է, անհնարին է, որովհետև դուք խոսքի հետ գործ ունեք, բացահայտումը պիտի կատարի, որտեղ խոսքը լույս է, բացահայտող է, ինչպես ասած, երկսայրի սուրից կտրող, թափանցող, իշքան էլ ծածուկ պայես, այդ սենց ասած, դա կտրելու է, թափանցելու է, հասնելու է այդ տեղը եւ բացահայտելու է, հայտնի անելու։ Դրա համար լավ է, որ իրոք մենք ուղիղ սրտով, անկեղծ սրտով, առանց թաքցնելու Տիրոջից խոնարհվենք Տիրոջ ձեռքի տակ։ Եթե բան ունենք, խոստովանենք, եթե սխալներ կան, ետ դառնանք, ոչ թե ծածկենք, էսի հաջողության ճանապարհ չի։ Վերջի վերջո հայտնի է դառնելու։
Ուրեմն Տերը օրհնի մեզ, որպեսզի մենք ճանաչենք մեր շնորհած այս մեծ հնարավորությունը շփվելու, առնչվելու Աստծո խոսքի հետ, ունենալու Քրիստոսի միտքը, ունենալու Քրիստոսի մոտեցումները, վերլուծությունները մարդկանց իրավիճակներին, ապագային եւ ճիշտ ապրելու։ Եվ այսի հաջողության ու օրհնության ճանապարհը։ Կուզեմ, որպեսզի մենք գոհանանք Աստծուց եւ նաեւ սա խնդրենք Տիրոջը, որովհետեւ մեր կյանքից է երևում մենք իրոք սենց ենք ընդունել Աստծո խոսքը կենթանի խոսքը, այսինքն գալիս է քո կյանքում իրավիճակներ։ Դու ոնց ինչն ես ընտրում, որ առաջնորդությունը ծնողներիցդ լսած, շրջապատից լսած, դպրոցում լսած, քո մտքից, ասենք ոնց որ ասած կողմնորոշված, թե որպես այդ հարցի, այդ ոնց որ ասած քեզ պատասխան կամ ճանապարհ ընտրում ես, նա ինչ որ Աստված է ասում։ Եթե քո համար դա կենթանի խոսք է, ուրեմն կընտրես Աստծո խոսքը։ Եթե անգործածելի, ասենք ասած հնացած է, կանես ուրիշ բանով։ Խնդրենք Տիրոջը, որ Տերը օգնի մեզ համար հենց այսպիսին լինի Աստծո խոսքը, ինչպես որ գրված է, թող ասենք ասած չասեմ, չէ, հենց իմ համար տենց է, քանի տեղեր ա եղել, որ հենց այդպես չենք օգտագործել, այդպես չենք վարվել Տիրոջ խոսքի համար հետ։ Ակամայից, ոնց ասած, մեր կամքից անկախ մենք դրանով ասում ենք, այստեղ Աստծո խոսքը մեզ պետք չի, այստեղ էսա պետք է։ Եսա մեղք է, չարություն է Աստծո առաջին։ Դրա համար խնդրենք Տեր օգնիր մեզ, որպեսզի իրոք ավելին մենք հենց գիտակցաբար հասկանալով, որ քո խոսքը կենթանի է, մեր կյանքում միշտ գործածելի լինի ամեն պարագայում, ամեն հարցերում։ Աղոթք անենք։